Զինվորական համազգեստությունով տավուշեցի 18-ամյա Մելինե Թամրազյանը մեծ ակնածանքով է կրում։ Մելինեն ավարտել է Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը, այնուհետև կրթությունը շարունակել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում։ Ընտրել եմ հրետանավորի մասնագիտությունը ու շատ հետաքրքիր մասնագիտություն է, ու այստեղ այդքան էլ դժվար չի, եթե դու ունես կամքի ուժ։ Իսկ կամքի ուժ Մելինեն ունի, ասում է սերն ու նվիրումը հայրենիքի ու բանակի հանդեպ իրեն կոգնեն և կուղորդեն, պատվով անցնել իր ընտրած բարդ ու պատասխանատու ճանապարհը։ Շատ եմ սիրում իմ գործը, որովհետև իմ ուսերին կա մեծ պարտականություն ու իմ մասնագիտությունն եմ շատ սիրում, չեմ փոշմանում իմ մասնագիտությունը ընտրելուց, որովհետև դասերը անցնում են շատ հետաքրքիր։ Ուսումնական գործընթացը բուհում խիստ հագեցած է։ Լսարանային պարապմունքներում ստացած գիտելիքներն աղջիկն ամրապնդում է գործնականում մասնագիտական զենքի հետ ծանոթությամբ և ուսումնասիրությամբ։ Մենք դեռ առաջի կուրս ենք և չենք կրակել հրետանի, բայց մասնակցություն ենք ունեցել 4 կուրսի հրետանու կրակելուն։ Ուսման անբաժան բաղադրիչ է նաև ֆիզիկական պատրաստությունը, ինչը նույնպես չափազանց կարևոր է ինչպես տղաների պարագայում, այնպես էլ համազգեստ գրող յուրաքանչյուր աղջիկա համար։ Անում ենք բոլոր վարժությունները, ինչ կատարում են տղաները։ Աղջիկ կուրսանտը չի վախենում որևէ դժվարությունից, ասում է հետագա 3 տարիներն օգտագործելու է գիտելիքների պաշարը հարստացնելու համար, որպեսզի զինուժի շարքերը համալրելիս լինի իր գործին քաջատեղյակ սպա։ Պարտավոր ենք պաշտպանել մեր հայրենիքը, ցանկացած առաջադրված մեզ խնդիրը մենք պարտավոր ենք կատարել։ Զինվորական գործը որպես մասնագիտություն ու կյանքի ճանապարհ է ընտրել նաև Սաթենի Քասրաթյանը։ Լինելով զինվորականի դուստր, աղջիկն ինքնել շարունակել է ընտանեկան ավանդույթն ու ընտրել է հայրենիքի պաշտպանի ուղին։ Որ ամեն անգամ պապային տեսնում էի այդ համազգեստով, սենց մեծ ցանկություն էր առաջանում, որ ես երբ պետք է կրեմ այս համազգեստը, միշտ իր համազգեստը կրում եմ, որ հայելու դիմաց ինձ օձիքս էի ուղում, գլխարկս էի դնում, ու այդ ընթացքից ասել եմ, որ պապ գոնե ես էլի հագնեմ այս համազգեստը, բայց չէ, բարդ ընտրություն բան, բայց դե որ ես իմ ցանկությամբ, իմ համառությամբ այսօր էստեղ եմ, երկրորդ կուրսում եմ ուսանում, իմ սիրելի մասնագիտությունն է, ամբողջ ովին տարված եմ սրանով։ Սաթենիկը ռազմական ավիացիոն համալսարանի անօթաչու թռչող սարքերի բաժնում է ուսանում։ Մինչ այդ սովորել է Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանում և առաջին աղջիկ շրջանավարտներից է։ 16 օրվա ընդգրկան էի ու պատերազմը սկսվեց 2020 թվականին, ու այդտեղից ասում ես ամրապնդվեցի որոշման մեջ ու ցանկությունս դարձավ ավելի մեծ համազգեստ կրել, պաշտպանել հայրենիքի սահմանները։ Սաթենիկը բարձր առաջադիմությամբ է սովորում, ասում է քաջ գիտակցում է, որ այստեղ ստացած գիտելիքն է վաղը վճռելու զինված ուժերի հզորությունն ու թափը։ Բառացիորեն հետևում եմ ամեն մանրուքի, որովհետև եթե մանրուքները հաշվի չառնենք, այդ մանրուքից կարող է առաջանալ մի մեծ խնդիր, որը մեզ պետք չէ հաստատ։ Ուսմանը խիստ պատասխանատվությամբ վերաբերվող աղջիկը խոստովանում է, մեծ երազանք ունի, ոչ միայն որպես սպա է ցանկանում օգնել զինուժին, այլև նպատակադրվել է հետագայում ինքն էլ անօթաչու թռչող սարքեր նախագծել։ Սաթենիկի խոսքով տղաների միջավայրում գտնվելը նույնպես խնդիր չէ, բոլորի հետ ընկերացել է և հենց նրանց օգնությամբ էլ հաղթահարել է ուսման 2 տարիների դժվարությունները, վստահ է ծառայությունը նաև կնոջ համար է։ Եթե սիրում ենք մեր հայրենիքը, պատրաստ ենք, որ մեր ողջ ուժն ու եռանդը ներդնենք մեր հայրենիքի պաշտպանության մեջ, որպեսզի կարողանանք ամուր պահել մեր սահմանները։ Հայրենիքի նպատակադրված ծառայելու մեծ ցանկություն ունի նաև Եսթեր Կիրակոսյանը։ Եսթերը Տավուշի մարզից է եկել ռազմական ավիացիոն համալսարան, ասում է երազանքներ դառնալ ռազմական օթաչու, բայց կյանքն այլ բաներ նախատեսել իր համար։ Մանկությանս երազանքն ա եղել, որ օթաչու դառնայի, ու որոշեցի այդ երազանքը իրականացնեմ։ Եկա, բայց օթաչու ընդունվել չստացվեց, ընդունվեցի անօթաչու թռչող սարքերի բաժին։ Թեև ընտրածը բարդ մասնակցություն է, բայց անօթաչու թռչող սարքերի լավ մասնակետ դառնալու ցանկությունն ավելի մեծ է, խոստովանում է աղջիկը և վստահեցնում. ջանք ու եռան չի խնայում գիտելիքներով զինվելու, զենքի բոլոր նրբություններին և սարկազման միտումներին տիրապետելու համար։ Բնականաբար ժամանակ է պետք, այսինքն պետք է շատ առնչվենք մեր տեխնիկայի հետ, որ կարողանանք նրա ամեն ինչը իմանալ։ Այդ գործում մենք մեր խմբով միշտ իրար օգնում ենք ու ամեն ինչ լավ ստացվում է վերջում։ Եսթերի խոսքով ավիացիոն համալսարանը մեծ ընտանիք է, բոլոր դժվարությունները հաղթահարում են միմյանց սատարելով և աջակից լինելով։ Այստեղ կան հրաշալի մարդիկ և մեկս մյուսի թիկունք լինելով փորձում ենք առաջ գնալ, շնասնել մեր հայրենիքը։ Իսկ հայրենիքը շնասնելու համար յուրաքանչյուրն իր դիրքում պետք է անձնվիրապար ծառայի։
Este revăstah, iar stana spaia ca nu s-a divnere, patvov că stansni iriara cheluțiună. Că porțiam din el la fereamănătar, im genta canerin, tramadrel, ambuchi de licnere vor iesunem, e porțiam din el să ura snet sirel hairenică, sirel din el ciurgeapate. Eta cruciunner, aviațion hamasarnum este ni hamar bazmativen. Նա նաև սպորտի սիրահար է և հասցրել է արժանանալ դասային որակավորման կրծքանշանին։ Կուրսանտ Կիրակոսյանը վստահ է թե իր ուժերի, թե մեր բանակի ու հայրենիս պաշտպանի ոգու արիության ու կամքի վրա։ Պիտի ոտքի կանգնենք ու առաջ շարժվենք, և բոլորիս վերջնանպատակը պիտի լինի հզոր հայրենիք կառուցելը։ Լարոմամյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։